Գազմագերբության Փամասկենի Լիբանանի շրջանային վարչության 27-ի 25 մարտի երեկոյան Հակոբտեր Մելքոնյան Թադերասրահի մեջ դեղ ունեցավ գրթական մշակ ազգուսակցական գործիչ դոկտոր Փապկեն Փափազյանի հիշադակի երեկո, որ մեկնարկեց իրիս խոսքերով, որ մեյետ գազմագերբիչ մարմնի անունով ողջունի խոսք արդասանեց Համասկենի Լիբանանի շրջանային վարչության ադենաբեթ Հակոբ Լադոյան, որ ամփոփ քիձերու մեջ ներգայացուց գրթական մշակ ազգային և գուսակցական գործիչ, ուսուցիչ թերուսույց և խմպակիր դոկտոր Փապկեն Փափազյան համեստ ու ազնիվ, սակայն միաժամանակ խիստ ու պահանջկոտ մարդը։ Ծերնարգի ընթացքին կորձատրվեցավ գեղարվեստական հայդակիր, որուն իրենց մասնակցությունը բերին Զաքար Քեշիշյան շվիով, թաշնագին գերակցությամբ դոկտոր Թամարա Հովաննեսյանի, ապա չութագահար Արմեն Ջենդերեջյան, ծերնաթաշնագին գերակցությամբ Սեբու Այնթեբյանի, իսկ թաշնագին գերակցությամբ Միքայել Աշճյանի, ինչպես նաև թերասան Վարդան Մգրդիչյան։ Օրվան փանախոսներ Գարո Հովաննեսյան, որ մանրամասնորեն ներգայացուց դոկտոր Փապկեն Փափազյան գրթական մշակը, գուսակցական գործիչը, թատրոնի մարդն ու խմպակիրը։ Փանախոսը նշեց, որ դոկտոր Փափազյան ունեցած է 55 տարվան գուսակցական փեղուն գործունեություն, որն ընթացքին եղած է Բաղդադի գետնական կոմիտեի անդամ, Քոյամարտ Տերտի խմպակիր և 1963-ին 81 թվականներուն Հոյթա բյուրոյի անդամ և 67-ական տարիներուն Ազդակ Շապատորյակ տրոշակի խմպակիր։ Գարո Հովաննեսյան, խոսելով դոկտոր Փափազյանի հավատացած սկզբունքներում մասին, ասավ, որ ան միշտ ընդգծած է հեղափոխականացման անհրաժեշտությունը և հարկած Հոյթայի վարկակիցը։ Անոր մեջ շեշտվածքիցը թաշնակցականությունը եղած է և միշտ աշխատած է թաշնակցական գազմավորման ամրապնդման համար, խարանելով թաշնակցական ընդդիմախոսությունը։ Բայկարած է քաղաքենիության թեմ և հավատացած սփյուռք երկրի քաղաքապարին, ահազանգ քնչեցնելով միջին արևելքի հայկական քաղուտներն և Հայաստանեն արդակախտի կծով։ Դոկտոր Փափազյան գրթական մշակը միշտ չեշտած է նաև որակավոր ուսուցիչներու գազմավորման անհրաժեշտությունը։ Անդրադառնալով նաև անորթադրական ու խմպակրական գործունեության, Հովաննեսյան եզրափակելով նշեց, որ այսօր մենք կարիք ունենք Փափազյանի խոսքի ներշնչող ուժին, անգամ ևս նշելով, որ մարդուժի պատրաստության գարիկը այսօր մեր գլխավոր հրամայականն է և անիգա պետք է թարնա մեր հանաբազորյա հացը։ Ծերնարգը փակվեցավ երաշտական գադարումով Արմեն և Աշոտ Ջենդերեջյան եղբայրներու չութագի զուգանվակով, թաշնագին գերակցությամբ Տաթևիկ Արտինյանի։